մեր բնությունը անկրկնելի բնություն է։ Հիմա բոլոր քարի մեջն էլ գեղեցկություն կամ ինք չենք նկատի։ Այն անորակ հող նոր մարտի 20-ն է դե հողջի այդեղ էս բան չարժի, արժի ստիղից թողնել էր տարիսի երգի չէ, բայց դից լավ մենք երգի չունենք։ Ինչ ենք մենք տարբերվում շատ ազգերից, որովհետև մեր հողը յուրահատուկ է, մեր արևը յուրահատուկ է, իսկ այդ արևը չի կարելի անտեսել, պետք է կիրառել եմ օգտագործել մեր ծաղը։ Ճիրակի մարզում գտնվող եւ լեռնային կլիմա ունեցող Բասեն գյուղական համայնքը արևի ճառագայթման մեծ ներհոսք ունի՝ մոտ 1800 կիլովատ։ Հենց այստեղ, սիրելով արևն ու օգտագործելով դրա հնարավորությունները, հաղթահարվել է լեռնային համայնքներին բնորոշ մոռացված եւ անտեսված լինելու բարդույթը։ Բասենը կարելի է համարել Հայաստանի ամենականաչ համայնքը էկոլոգիապես մաքուր, այլընտրանքային տեխնոլոգիաների կիրառման տեսանկյունից։ Իսկ ամեն ինչ սկսվել է փոքր երազանքից՝ հեղաշրջում անելու երիտասարդական պատրաստակամությունից։ 92 թվականին ես թերևս 9-րդ դասարան էի սովորում գյուղի դպրոցում։ Հենց այդ ժամանակ ես կարողացա քամին յոգուտ մեզ մեր ընտանիքի կիրառել։ Ստեղծեցի այդ կառույցը, դրանով ապացուցեցի, որ այս կյանքում մենակ ցկտես, մենակ ցանկություն ունենաս ամեն ինչ եք հասնի։ Համայնքի ղեկավար ընտրվելուց հետո Համլետը համայնքի մի քանի ակտիվ այլ երիտասարդների հետ որոշել է ստեղծել այնպիսի համակարգ, որի կիրառմամբ կարելի կլինի հասնել մեծ խնայողությունների։ Առաջին մեծ ծրագիրն իրականացրել է Բիոսոֆիա հասարակական կազմակերպությունը, իսկ հիմնական դոնորը ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն է։ Գլոբալ էկոլոգիական հիմնադրամի ՋԵՖ-ի փոքր դրամաշնորհների ծրագրի ֆինանսական աջակցությամբ նախագծի շրջանակում Բասենի մանկապարտեզն ընտրվել է փորձագիտական տարածք։ Հաշվի առնելով տարածաշրջանի արևային էներգիայի օգտագործման մեծ ներուժը, ծրագրով կառուցվել է արևային ջրատաքացուցիչ համակարգ, որով լուծվել է տաք ջրամատակարարման հարցը։ Արդյունքում համայնքի տարեկան տնտեսումը կազմել է 500 000 դրամ։ Դժվար էր համոզել գյուղի բնակիչներին կիրառել նման այլընտրանքային էներգիա։ Իհարկե դժվար էր, հիմիկվա տարումը կարող ես համոզել միանգամից, որ գիտեք ինչ, արևը կարող է հրաշագործություններ ցույց տալ, արևը կարող է ջուրը երացնել մի երկու ժամում։ Մենք ինքան չարճարվեցինք, մինչև որ կարողացանք այս սարքավորումները տեղադրեցինք, սարքավորումը տեղադրելուց հետո բնակիչները չէին հավատում, որ արևը նման հրաշագործ է։ Մինչև ձերքերը չայրելով տակ ջրի տակ չէին հավատում։ Կառուցվել է 60 քառակուսի մետր մակերեսով ջերմատուն, որի բարիքներից օգտվում են համայնքի փոքրիկները։ Այստեղ բանջարեղենը մշակվում է օրգանական պարտանյութ արտադրող կալիֆոռնիական որդերով, որոնք բազմացվում են կեսահումուսի արտադրամաս մինի ֆերմայով։ Դրանք սովորական անձրևավորդերից 3 անգամ արագ են պարտանյութ արտադրում։ Անցած տարի ստացվել է 500 կիլոգրամ բերք, իսկ 2014-ին 450։ Ջերմատանեկից տեղակայված են օդատակացուցիչ եւ չորանոց, որոնք նույնպես աշխատում են արևային էներգիայով։ Տեսում, լինելով 5 աշճան, ներսում 0 աշճան լինելով ավտոմատ կերպով ջերմափոխանակություն է տեղի ունենում։ Ներսից քաշում է օդը, վերև կրկնակի տակացնելով նորից մղում է դեպի ջերմոց։ Իսկ ամառվա ընթացքում, երբ որ ունենք մենք էներգիայի բավականին մեծ քանակություն, որը ընդհանրապես վնասում է ջերմոցին, այդ ժամանակ նույն համակարգը աշխատում է ներսից տաք օդը քաշելով, մենք խողովակները տեղափոխում ենք դեպի մեր չորանոցները, մեր կերն է չորացնում։ Այս տարի առաջի անգամ մեր համայնքի բնակիչները, ովքեր որ ցանկացավ ունենալ արևով չորացած մեր կեր, փորձեցին եւ ունեցան։ Ջերմանք որոնպես շատ խելացի, սկզբունքով աշխատող համակարգ է, մինչև մինուս 15 աշճանը մեզ 3-4 անգամ օգուտներ է ապահովում, մենք իրեն տալու 3 կիլովատ հզորության, 4 կիլովատ հզորության էլեկտրաէներգիա, իրեն աշխատանքի արդյունքում ստանում ենք 12 կիլովատ էներգիայի արդյունք, որը ջերմափոխանակիչ, այն փոքր բակերի միջոցով ջերմությունը ամբողջ ջերմոցը։ Բուսաբուծության վարումը բավականին ռիսկային գործ է այս համայնքում, քանի որ տարածաշրջանում հաճախակի երևույթներ են ցրտահարությունները, կարկտահարությունը եւ երաշտը։ Շատ արժեքավոր մշակաբույսեր կլիմայական պայմաններից ելնելով չեն աճեցվում։ Այս պայմաններում անհրաժեշտություն կա մարզում խթանել եկամտի այլընտրանքային աղբյուրների զարգացումը, մասնավորապես ջերմոցային բուսաբուծության մշակույթի ներմուծումը եւ ջերմոցային տնտեսությունների զարգացումը։ Այս ջերմատան օրինակով արդեն ստեղծվել է երկրորդը, ավելի մեծը, իսկ արևային ջրատաքացուցիչներ կարելի է տեսնել համայնքի 12 առանձնատների տանիքներին։ Սոցիալական, տնտեսական խնդիրների լուծման տեսակետից սա խիստ առաջընթաց քայլ է։ 2 տարի է, որ օգտագործում ենք եւ շատ գոհ ենք, որովհետեւ եւ ամռանը, եւ ձմռան ամիսներին նորմալ օգտագործում ենք տաք ջուրը։ Գյուղը գազաֆիկացված չէ, հենց վատը դա է։
Լա բավականին առաջադիմական քայլեր կան գյուղում, եւ էլեկտրամանի լուսավորման տեսակետից, եւ ասֆալտապատման տեսակետի ճանապարհների, եւ ասենք ջրատակացությունների տեղադրման գյուղի բնակիչների ընտանիքներում. Հետո կայաններ կան, կարկտահարության կայաններ կան, որոնք դարձել օգտական են գյուղացու համար։ Իրոք հեղափոխություն կա, ու հեղափոխությունը շնորհիվ եղավ մեր ծրագրերի այդ համատեղ իրականացման ժամանակ։ Էմի մոտ մարդիկ կային, ասում են, եկել են գեղացու խրատ կուտան, թե կովին ճղկտեն, դաշտին ճղցանեն, բայց մենք հեչ բան չգիտենք, ոչ գիտենք կովը ինչ է, կովին ինչ է պետ, ոչ է գիտենք դաշտի ինչը պետի մշակին, ինչը վերջացնենք։ Մի ամբողջ օր կիրառվեց դասախոսության, մեր բնակիչներին ցույց տվեց ինչ է, ինչպես կարելի է բույսը մշակել առանց քիմիական պարադանուտի, ինչպես կարելի է միջատների դեմ պայքարել առանց քիմիայի։ Հասկացա, որ մրջուն է, թե գուզեն մրջուն, որ քայլում է հողի վրա, ավելի շատ օգուտ է տալիս, քան թե շատ մարդիկ, որովհետև բնության մեջ շղթան կտրված չէ միջատների ու կենտանները, այդ շղթան կտրողը մարդն է։ Մենք հիմա պետք է մեզ հասկացնենք, որ այդ շղթայի բաղկացուցիչ մասն ենք։ Համայնքի ղեկավարի խոսքով կանաչ համայնքի օրինակին են հետևել նաև հարևան համայնքներ Առնուտը, Հովիտը, Երազգավորսը, որտեղ արդեն սկսել են տեղադրվել արևային ջրատաքացուցիչներ։ Տարբեր ծրագրերի իրականացման արդյունքում ստեղծվել է Բասեն համայնքային զարգացման հիմնադրամը, որում կուտակվում են վերականգնվող էներգիայի համակարգի շահագործման միջոցով խնայված միջոցները։ Եթե գյուղապետարանը մի բռունցք էր ծրագրեր իրականացնելու, մենք երկրորդ բռունցքը ունեցանք, երկու բռունցքով դե բնականը ցանկացած մարդումեկը հաղթենք ու հաղթանակացենք։ Այս հիմնադրամի ուժերով հաջողվել է կառուցել Սարից եկող ջրագիծ ու ստեղծել բիովառելիքի արտադրամաս, իսկ մանկապարտեզի տարածքում բիոգազի արտադրություն։ Մենք ծողոտը դաշտում այրում ենք, չենք բերում։ Դաշտում այրելով նախ առաջինը մենք ստեղծում ենք բնապահպանական նորից խնդիրներ, ադամնեդում, օդի ջերմաստիճանի բարձրացում, պետք չէ, հետո այրելուց հետո հողի վերևի շերտը մենք ամբողջովին ավերում ենք, ընդունելի չէ։ Մենք այս տեխնոլոգիան կիրառելով փորձում ենք, որ այդ դաշտում այրվող ծղոտը տեղափոխվի համայնք։ Այս սենյակը հատկացրենքը հիմնական մտադրություն կա հիդրոպոնիկայով զբաղվելու։ Հիդրոպոնիկա ոչ թե բույսեր աճեցնենք, ջերմատնային բույսեր, այլ անասնատեր։ Մյուս դուռը նախատեսած է աղացի համար։ Ծղոտը, անօրինակ մենք ուրիշադիր ենք, մեր շրջապատում լիքը բուսական մնացորդներ կան, փուշերը, բանը, ամպիդան բույսեր են, որոնք ոչ անասունների համար էլ սնունդ որպես չեն հանդիսանում։ Էս էլ բնակիչները, եթե ժամանակ ունենան, ցանկություն ունենան, կարող են շատ կան այսպես տարածներ քաղել, բերել, չորացնել, այդ աղացով աղալ ու միանգամից որպես վառելի գրանուլացնեն ստանան։ Այս համայնքում բնապահպանական այլ ծրագրերից են ճանապարհային լուսավորության համար էներգախնա լուսադիոդների տեղադրումը, անվար ցանքի տեխնոլոգիայի կիրառումը, հարակից փամբակի լանջերից մեկին անտառածածկերի հիմնումը։ Եթե երկիրդ կսիրես, ուրեմն պետք է ինձ բաներ ենես, որ ես հոսանքներին պետք է հագարակ երտաս։ Ոչ թե ինձ ես հոսանքի մեջ երտաս կորցնես, այլ հագարակ երտաս, հետո մի դեպ պահանջկենը գուկան է տարանը, հետևից է գուկան։ Մենք մեր ներուժը չենք գիտակցում, թե մենք ինչի ենք ընդունակ։ Իս երկիրն ինչի, մեր շատ դեռևս շատ առաջներ, եթե երկիրը նավ չունի, եթե երկիրը չգիտեմ ինչ հանքային հարուստ ռեսուրսներ չունի, այդ երկիր չի։ Ես գնամ ասեմ, որ երկրագնդի ամենահարուստ երկիրը մեր երկիրն է, որովհետև մեր ռեսուրսը անփոխարինել է, տիրոջից տված, այ մեր ռեսուրսը մեր գլխի մեջ։ Մենք ամեն ինչ ունենք։